Թուրքիան Ղրիմի Ռուսաստանին միանալուց հետո իրեն քայլ առ քայլ շրջափակման մեջ է զգում։ Մոսկվան Սևծովյան բալանսը փոխեց հօգուտ Ռուսաստանի, խոսելով Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններից նման կարծիք հայտնեց թուրքագետ Արտակ Շաքարյանը։ Ըստ նրա, սակայն Թուրքիան կտրուկ քայլեր Մոսկվայի նկատմամբ չի անի։ Թուրքիան Ռուսաստանից գազային ու նավթային խողովակներով էական կախում ունի։ Թուրքիայի տնտեսությունը էական կախված է ռուսական աստղաջրածիններից, ու միանգամից Ռուսաստանից հրաժարվել է Թուրքիայի համար ինքնասպանության նման մի բան կլինի։ Ռուսաստանը կառուցում է Թուրքիայում առաջին ատոմաէլեկտրակայանը Աքկույու վայրում, որը Թուրքիայի վերջին 60 տարիների ռազմավարական զարգացման պլանների մեջ է եղել։